Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք մանկավարժական գիտությունների թեկնածու դոցենտ Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական թևի ներկայացուցիչ Լևոն Նազարյանին։ Բարև ձեզ, պարոն Նազարյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Նազարյան, նախ առնդրանանք այսօրվա կրթական վիճակին, հա, ինչ է կատարվում կրթության ոլորտում, հաշվի առնելով, որ այս պահին քննարկվում են կրթական չափորոշիչները, այսպես ասած ռեֆորմա, հա, կրթական ոլորտի, որը շատ խնդրահարույց է եւ այդ մասին բարձրաձայնում են բավականին հնչեղ մասնագետներ, հայտի մասնագետներ, սակայն հարցն այն է, որ ներկայիս ոլորտի պատասխանատուները այդ մտահոգություններին առհասարակ չեն արձագանքում։ Շնորհակալություն տեղին բարձրացված հարցի համար։ Հարցը իրականում էական է։ Ես այս հարցով պետք է կրկնվեմ, հա։ Կրթական չափորոշիչների հարցը ինքնին դուրս է զուտ կրթության ոլորտից, ավելի բարձր հարց է, քան որ դա մեր երկրի ապագայի տեսլականն է եւ այն հանձնագիրն է, որը մեր պետությունը եւ գործող իշխանությունները ցույց տալով ուզում են ասեն, որ այ տեսեք մենք 10 տարի հետո կամ 15 տարի հետո ուզում ենք տեսնել այս երկիրը, ուզում ենք տեսնել այսպիսի սերունդ եւ ցավոք սրտի իշխանությունները այդ ազնագրի մեջ գրել են, հա, մի քիչ կոպիտ է ստացվելու, որ իրենք հանդիսանում են Թուրքիայի հարճը։ Ես կուզեմ կարճ առնդրանամ երկու առարկայի առարկայական չափորոշիչներին, հանրապետությանը եւ կենսաբանությանը, քանի որ մասնագիտությամբ կենսաբան եմ, կենսաբանությունից սկսենք։ Ցավոք սրտի եւ բնականաբար դա սпасելի էր, գործող իշխանությունները տուրք տալով իրենց իշխանությունը ֆինանսավորող մի շարք կազմակերպությունների, ինչպես սեռական փոքրամասնությունների շահերը առաջտանող, այնպես էլ այդ բնույթի կենսաբանության դասընթացը վերածել են կները կարտարության համար, հա, յավի բրայու բիզապաստնի սեքս այդ իրավիճակին, ավելի մանրամասնեմ, հա, միգուցե արտահայտությունը գրեյիկա ստացվում, բայց եթե մարդիկ չզլանան եւ բաց են, օրինակ փորձեն կարդալ ընդեր ինչերա գրած, պատկերը կլինի շատ ավելի վատը եւ ավելի գույները խտացված, քան ես եմ ներկայացնում։ Խնդիրը հետեւյալն է, որ Լանզարոտեի կոնվենցիայով եւ Ստամբուլյան կոնվենցիայով ենթադրվող որոշ դրույթներ եւ սկզբունքներ սպրտել են այդտեղ եւ չասենք գաղտնի կամ թակուն կերպով, հա, մասնագիտական բառապաշարով այնպես է ձևակերպված, որ գուցե այսինքն հասողը աչքը դա չտեսնի, բայց այնտեղ ֆիքսված է, տեսեք ինչ է արված 8-րդ կենսաբանության 8-րդ դասանի ծրագրում, որը ուսումնասիրում է մարդուն, բացի նրանից, որ այդ առարկայի ժամերը եւ բովանդակությունը իրանք այնքան են այլանդակել, որ ես մտավախություններ ունեմ, որ վաղը բժշկական կրթության ավանդույթները մեր երկրում դրվելու են վտանգի տակ, ընդ որում ես կարծում եմ սա հատուկ է արվում, որովհետեւ Հայաստանի պետական բժշկական համալսարանը լուրջ մրցակից է բժշկական կրթության ոլորտում, օրինակ նույն հնդիկները, որոնք գալիս են Հայաստանում այդ կրթությունը ստանալու, իրանք ավանդաբար գնում են բժշկություն սովորելու Անգլիայում, որտեղ վարձավճարը թանկ է, եւ մի հսկայական զանգված գալիս է մեր համալսարանում սովորելու, եւ ես այդտեղ միտում եմ տեսնում, որ գուցե դա դրա համար արված։ Ինչ է արված այստեղ, հա, վերարտադրողական առողջություն թեմայի շրջանակներում, որը ավանդաբար մեր դպրոցում ուսուցիչները չեն ասնում, հա, արդեն հստակ պահանջներ են ներկայացված, որ երեխաները, իսկ բնականաբար դրանք այսինքն 8-րդ դասարանում մոտավորապես 15 տարեկան երեխաներ են, առաջի հերթին պետք է սովորեն հակաբեղրավորիչների տեսակները, դրանց օգտագործման առանձնահատկությունները, այսինքն այս առարկայի շրջանակներում մցված է դա, եւ ավելի վատ ծանր վիճակա 12-րդ դասանում, արդեն ավագ դպրոցում, որտեղ առանձնացված է եւ չափորոշիչներում հատուկ տեղը հատկացված բազմացում, հա, այդպես է քաշում թեման բազմացում, որտեղ արդեն շատ ավելի բացված այնտեղ ներկայացվում է, թե ինչ տիպի հակաբեղրավորիչներ կան, ինչպես է պետք է ընդհատել, չգիտեմ, այս ոչի
նյութեր են եւ բնականաբար այդ բովանդակությամբ դասագրքեր են գրվել։ Ինչ վերաբերվում է հարուստ պատմությանը, այս թեմայով էլ կրկին շատ է խոսվել, բայց ես կուզենամ մի դրվագի վրա հատուկ կենտրոնանալ, դա նոր եւ նորագույն շրջանի պատմության չափորոշիչներում շահադրման բնույթն է, որտեղ հայերենում այդ հստակ թուրքական ծերագիրը եւ հակառուսական ուղղվածությունը օրինակ բերեմ, օրինակ արևելյան Հայաստանի միացումը, հա, Ռուսաստանին, Թուրքմենչայի պայմանագիրը եւ այլն շատ հայտնի ներկայացված է այսպես. տարածաշրջանում ռուս-թուրքական եւ ռուս-պարսկական պատերազմները եւ դրանք ավարտող պայմանագրերը, ընդ որում մենք պետքա, չգիտեմ, չեմ ուզում այդպես արտահայտվեմ, բայց պետքա շնորհակալ լինենք ռուսական կայսրությանը եւ Անձամ Գրիբոեդովին, քանի որ Թուրքմենչայի պայմանագրով կար շատ կարեւոր կետ, որը պնդում էր, որ պետքա Պարսկաստանից հետ հայրենադարձվեն բոլոր այն հայերը, որոնց Շահաբասը դեռևս 17-րդ դարում ենթարկել էր բռնագաղթման, եւ այդ ժամանակ, երբ որ Երևանի բերդը գրավեցին ռուսները, եկեք նա ընդունենք, որ արևելյան Հայաստանում մահմեդական բնակչությունը արդեն հավասար էր հայկական բնակչության, եւ եթե չլիներ այդ հետ հայրենադարձությունը, մենք միգուցե այսօր այս տարածաշրջանում ունենայինք մահմեդական բնակչություն, եւս մեկ դրվագ, որը տեղ արտահայտված է, օրինակ հավամատել սուլթանական Թուրքիայի եւ ցարական Ռուսաստանի հակահայ քաղաքականությունը։ Ես չգիտեմ, ասենք այդ չափրոշը գրողները ինչով են մտածում, բայց իհարկե բացահայտվեց, հա, որ Լիլիթ Մկրտչյանը համագործակցել է թուրքական տարբեր ուժային կենտրոնների հետ, եւ ես չգիտեմ, օրինակ ազգային անվտանգությունը հարցով զբաղվում է, թե չէ արդյոք ինքը օրինակ թուրքական հատուկ ծառայությունների կողմից հավաքագրված չի։ Պարոն Նազարյան, դուք անդրադարձաք հայոց պատմության եւ կենսաբանության չափորոշիչներին, նաեւ կցանկանայի ձեր տեսակետը ձեր գնահատական հայ գրականության հետ կապված այդ ռեֆորմներին, մասնավորապես նշանավոր 19-րդ դարի նշանավոր հեղինակները դուրս են մղվում եւ գալիս են փոխարինելու նրանց այնպիսի ժամանակակից իբր հեղինակներ, որոնց ստեղծագործություններում ավելի շատ էրոտիկ բնույթի ինչ-որ տեսարաններ են նկարագրվում, քան իրականում պետք է մատաղսերունդը դաստիարակվի։ Մենք չպետք է մոռանանք, որ մենք ազգային մտածելակերպը պետք է անընդհատ մատաղսերունդին, այսպես ասած, ուսուցանենք, եւ առհասարակ հայ բառը հանվում է եւ պատճառաբանվում է հենց նրանով, որ մենք արտասահմանյան գրականություն պետք է մեր երեխաները ուսուցանեն, որովե մեկը դեմ չի, որ մեր երեխաների ընկալում այնքան լայն լինի, որ բոլոր եւ արտասահմանյան եւ հայ գրականություն, բայց դա չպետք է լինի մեր հայ նշանավոր գրողների, այսպես ասած, դուրս մղման հաշվին։ Առհասարակ հայ բառը հանելու նպատակը, արդյոք այդ պատճառաբանությունը, որը բերվում են ոլորտի պատասխանատուները, իրականության հետ որևէ աղերսում են։ Ես պատահական չնշեցի, որ չափորոշիչների հարցը ավելի լայն եւ ավելի գլոբալ է, քան զուտ քրթական խնդիրը, հա, դա ապագայի հարցը, եւ վերջերս Սփյուռքի հանձնակատար Զարե Սինանյանը, որը այսպես ասած, չգիտեմ, Ամերիկայից, հա, հետ վերադարձված նշանակված, հա, դեսանտ իջեցված կադրը, ինքը աչքի ընկավ շատ սկանդալային հայտարարությամբ, նշելով, որ մեր խնդիրն է Հայաստան բերել եւ բնակեցնել արաբների, ասորիների եւ դրանով հանդերձ Հայաստանը դարձնել, չգիտեմ, ժամանակակից աշխարհի մաս։ Հիմա ես չգիտեմ, ասենք Զարե Սինանյանի համար ժամանակակից աշխարհը որն է, ինքը Ամերիկայից է եկել, հա, Զարե Սինանյանը պետք է լավ իմանա, որ Ամերիկայից ավելի հայրենասեր երկիր, չգիտեմ, ասենք կարող է դժվար լինի գտնել, որտեղ ամեն դպրոցի վրա դրոշն է դրված, հա, դասերը սկսվում են ամերիկյան հիմնով, բնականաբար այսինքն ամերիկյան ազգ չկա, այսինքն այնտեղ հայրենասիրությունը հնարավոր չէ էթնիկական հիմքի վրա խարսվել, այնտեղ խարսված է քաղաքացիության վրա, բայց այսինքն այս հայտարարությունը Զարե Սինանյանի եւ չափորոշիչները իր հետ համընկնում են, ինչի համար, որովհետեւ այս մարտիկ ցույց են տալիս, որ իրանք խնդիր չունեն Հայաստանը դարձնել հայ ժողովրդ, ընդհանրապես Հայաստան եւ հայկական պետականությունը դարձնել հայ ժողովրդի հարատեվման կարևորագույն գրավականը, հակառակը իրենց համար անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությունը դարձնել ինչ որ որոշակի իրավական կարգավիճակ ունեցող, հա, զոննա,
որը կլինի, ասենք, բազ բոլորի համար։ Եվ ես դա մի անգամ ասել եմ, կուզեմ նորից կրկնել, այդ չափորոշիչներով հստակ երևում է, որ վաղը մեր երկիրը չունենալ ընդհանրապես ոչ մի դիմագից, իսկեն հայ մարդու մասին խոսել անիմաստ է, պետք է լինելու խոսել մարդու մասին, որը չունի ինքնություն, չունի որոշակիություն, եւ նրա հիմնական զբաղմունքն է, եթե այդ ուշադրություն դարձնենք չափորոշիչներին, լինելու է մանր առևտրականությունը։ Պարոն Նազարյան, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը կրթական մեկ այլ խնդրի, որի մասին բարձրաձայնում են ծնողները, հատկապես տարական դասարանների։ Գիտեք, որ տարական դասարաններում արդեն թվանշաններ այլևս չեն դրվելու, և այդ խնդիրը և մանկավարժների կողմից, և ծնողների կողմից մտահոգության առարկա է դարձել, որովհետև, այսինքն, երեխայի մոտ ստիմուլ չի առաջանում ավելի լավ սովորելու, մրցակցության հետ կապված խնդիր է առաջանում։ Այդ դուք որպես մանկավարժ ինչքանով դա կնպաստի երեխաների զարգացմանը, երեխայի առաջընթացին։ Շատ լավ, տեսեք, ընդհանրական գնահատական տամ, չնայած որ չափրոշ գրողների մեջ միգուցե լինեն մարդիկ, որոնք այսինքն այդ գնահատականի արժանի չեն, բայց հավաքագրված են մարդիկ, հա, ընտրվել են մարդիկ, ովքեր կոպիտ ասես մի կտոր հացի համար պատրաստ են վաճառը ցանկացած բան, հա, այդ մարդիկ մեծամիտ են, մարդկանց թվում է, որ իրենք ամեն ինչի տիրապետում են, բայց իրենք ունեն ամենապարզ, ամենատարական մասնագիտական գիտելիքների բաց, որ անհրաժեշտ է նման հարցեր մշակելու համար։ Տեսեք, եթե իրենք խոսում են կրթության մասին, որտեղ չկա թվային գնահատում, սա շատ կարևոր է, ապա իրանք պետք է նշեն, թե իրանք մանկավարժական ինչ հայեցակարգեր, ինչ տեսություններ, ինչ մոտեցումներ են ցանկանում կիրառել, այսինքն պետք է հստակ նշվի, օրինակ, իրանք թող ասեն, մենք ցանկանում ենք ներդնել Ֆրեյնեի դպրոցը, կամ օրինակ Ամոնաշվիլու դպրոցը, բայց նման բաներ իրանք չեն գրել, որովհետև ես վստահ եմ, իրանք դրանցից տեղեկ չեն, ես նաև դասավանդում եմ, հա, և հենց այս մասնագիտական հարցերի շուրջ մարդիկ կա, որոնց հետ շփվում ենք և տեսնում ենք, որ իրենք ուղղակի այդ ամեն ինչը չեն հասկանում։ Ինչի համար է սա պետք, տեսեք, ինչի համար է ընդհանրապես պետությունը ներդնում թվային գնահատման համակարգ, որովհետև թվային գնահատման ոչ միայն խրախուսելու, հա, պետությունը ծախսում է գումար ստանալու համար քաղաքացիներ, որոնք պետք է հետագայում ծառայեն պետությանը և ծառայեն ինքնաբավ լինելու համար։ Այսինքն այդ գնահատականով պետությունը չափում է, իշքանով այն պատվերը, որը ինքը իջեցրել, հա, եւ այն գումարը, որը ծախսել է, կատարվել է արդյոք այդ պատվերը, թե ոչ։ Այսինքն այդ չափորոշիչները, որոնք դրված են, հա, մարդիկ հասել են արդյոք այդ չափորոշիչներին, կոպիտ ասած, արդյոք մենք վաղ ունենալու ենք այն ֆիզիկոսներին, որոնք կարողանալու են, ասենք, ուղիղ թռնող հրթիռներ արտադրել, թե ոչ։ Հիմա եթե չկա այդ գնահատումը, նշանակում է, որ այն գումարները, որը պետությունը ներդնում է, հա, կրթության համակարգում, իսկ դրանք հսկայական գումարներ են, այստեղ գաղտնիք բացահայտեմ, օրինակ, եթե բանակի հետ կապված սպառազինության գնումները չհաշվենք, կրթության համակարգի վրա ավելի շատ գումար է ծախսվում, քան բանակի վրա, դա հսկայական գումարներ են, և եթե չկա այդ գնահատումը, նշանակում է, պետությունը տալիս է գումար, բայց չի ցանկանում ստուգել, արդյոք այդ գումարով լուծվելու է խնդիրը, որը ինքը դրել է։ Նաև ռազմագիտություն առարկայի հետ կապված ձեր տեսլականը, ձեր մտահոգությունը։ Ռազմագիտություն առարկայի հետ կապված, եթե չեմ սխալվում, որոշակի փորձ է արվել, ասին, որ առարկան հետ կվերականգնվի, բայց… Բայց դա հստակ չի։ Այո, հստակ չի, որովհետև անհասկանալի է, թե դրա բովանդակությունը ինչպես է լինելու, հա, ժամանակ ինչպես է լինելու, ստեղ կա երկու կարևոր խնդիր ռազմագիտության համար, հա, մենք… Այ տեսեք, իրենք ակտիվ քննադատում էին, հա, Վիգեն Սարգսյանի կողմից բարձրացված ազգանակ գաղափարը, որը այն ժամանակ իրենք այդ մանիպուլյացիաներով ուզում էին պարզունակացնել և վերածել 1000 դրամների հիմնադրամի, բայց բնական է, որ դա զուտ 1000 դրամների խնդիրը չէ, դա այն գաղափարի խոսություններ, որով մենք դարի շարունակ ապրել ենք, այսինքն երբ որ մենք պետականություն չենք ունեցել, հա, ասենք նույն ավարայի ճակատամարտը, բայց այսինքն ռազմական ուժերը, հա, բանակը միշտ եղել է, գոյություն է ունեցել, այսինքն ռազմագիտություն առարկայով թույլ էր տրվում, որպեսզի այդ ազգ-բանակ գաղափարախոսությունը շարունակեր, հա, մատաղ սերունդը անմասն չմնա այդ գաղափարախոսությունից, և բնականաբար մեր տարածաշրջանում, երբ որ մենք ունենք Թուրքիա և Ադրբեջանի նման հարևան, որոնք ամեն օր հայտարարում են, որ պետք է ցեղասպանությունը շարունակել, բնականաբար դպրոցականները պետք է ոչ թե ուղղակի ծանոթ լինեն զենքին, ոնց որ իրենք են գրել,
Այդ պետք է կարողանան այդ ձենքը գործադրել եւ ինքնապաշտպանություն կազմակերպել։ Այսինքն մի բանը զինված ուժերը կազմակերպված կանոնավոր բանակը, բայց մինչեւ կանոնավոր բանակը պետք է ազգաբնակչությունը, հա, ունենա ձենքից օգտվելու եւ իր ֆիզիկական անվտանգությունը ապահովելու հմտությունը։ Հիմա իրենք դա հանել են։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում, որովհետեւ վաղը Աստովաշչյանի այդ թուրքական ներխուժում լինի Հայաստան, ապա ասենք մեր բնակցությունը չի կարողանալու իր անվտանգությունը ապահովել, եթե Աստովաշչյանի որոշ դեպքերում ասենք բանակը չասեմ ուշանա կամ ժամանակին չհասնի տեղ։ Պարոն Նազարյան, տեսեք, վերջին երկու տարիների ընթացքում ինչքան էլ իշխանությունները, իշխանության թևի ներկայացուցիչները փորձեն հերքել, այնուամենայնիվ փաստերը ապացուցում են, որ ամեն ինչ արվում է, որպեսզի հարվածեն ընտանիք, եկեղեցի, պետություն, հա, այդ հենասյուներին։ Եվ այն խնդիրները, որոնք դուք բարձրաձայնեցիք, դրանք այդ ամենի վառ ապացույցն են։ Այս պայմաններում ինչպես պայքարել, ինչպես հասնել նրան, որպես ինչպես միշտ հայ ժողովուրդը հաղթում էր, այսօր էլ հաղթի։ Ես ծանր գնահատականներ ունեմ այդ հարցի շուրջ, բնականաբար ընկերողներին ևս հաճելի չի լինելու լսել, որտեղ ճշմարտությունը միշտ ցավոտ է լինում։ Տեսեք, բոլոր են ուժերը, բոլոր են մարդիկ, ովքեր այս ամեն ինչը առաջ են մղում, բնականը իրենք հասկանում են, որ իրենք կարող են հանդիպեն լուրջ դիմադրության, լուրջ ընդվզման, եւ իրենք ընտրում են ամենահարմար պահը, ենթադրելով, որ այդ հանրային ընդվզումը տեղի չունենալ։ Ու ես համարում եմ, որ այսօր նույն Լանզարոտեի կոնվենցիայի նկատմամբ, նույն եկեղեցու դեմ կեղտոտ արշավի նկատմամբ չկա։ Իրոք չկա այն լայն հանրային ընդվզման արձագանքը, որը անհրաժեշտ էր նրանց կանգնեցնել։ Ինչու ըստ ձեզ ժողովուրդը դեռ հավատում է հեղափոխության խոստումներին, թե այլ խնդիր է ընկած այս ամեն ինչի։ Ես կարճ օրինակ բերեմ, տեսեք, երբ որ ես Մոսկվայում պտտվում էի, հա, երբ որ օրինակ այնտեղ մարդկանց որ հարցնում ես, օրինակ դու պատրաստ ես սովաս մնալ, բայց քո երկիրը լինի, ասենք աշխարհի ամենաուժեղ պետությունը, իրանք ասում են, այո, ինչ պետքա, մենք պատրաստ ենք դրա համար տալ։ Ես հիմա ցավով պետքա սա նշեմ, ես վախենում եմ այդ հարցը տալ մեր քաղաքացիներին, հա, ինձ թվում է, որ իրանք գերադասեն ունենալ, ասենք iPhone 11, բայց թող ասենք մեր երկիրը այնպես ամենաուժեղը չլինի, թող տարածաշրջանում այդ բանակը ամենամարտունակը չլինի, բայց ամենա, ինչ գիտեմ, տարական կենցաղային հարցերը լուծենք, գիտեք, հարմարավետությունը լավ բան է, բայց ինչքան էլ մարդը ապրի լավ կյանքով, միշտ կարելի ավելի լավ ապրել, հա, եւ այդ լավ ապրելու մոլուցքով տարված պետք է ուշադիր լինել, որպեսզի մենք չհասնենք այդ սահմանը։ Գիտեք, ես դեպքեր եմ ակնհայտած լինում, երբ որ ծնողները տեղակ չեն իրենց երեխաներից։ Ես դեպք եմ ունեցել, երբ որ իմ աշակերտներից մեկը շատ լավ նկարում էր, նկարչական տաղանդ ուներ, իր ծնողները տեղակ չէին դրա մասին, դա 10 տարի առաջ էր, եւ բնականաբար ես ամեն ինչ եթե հիմա այդտեղ ունենում, մեր հասարակությունը քնած է, մեր հասարակությունը քնած է, եւ ցավոք սրտի այդ հասարակությունը կարտնային ժամանակ, երբ որ այդ Լանզարոտեի կոնվենցիայով ենթադրվող հայ կենսաբանության չափորոշիչներում ներդրված հակաբեղնավորիչների օգտագործման գործնական հմտությունները կմտնի իրաստուն։ Բայց արդյոք այդ ժամանակ այլևս արթնանալու իմաստ կունենա։ Գիտեք, հենց այդտեղ է խնդիրը, որ արդյոք այդ ժամանակ դա իմաստ կունենա, եւ եթե բնականաբար իմաստ կունենա, բայց այդ ժամանակ այդ խնդիրը լուծել լինելու շատ ավելի բարդ, միգուցե նաեւ անհնար, քան այսօր, եւ հասկանում եք, ծնողները պետքա լինեն պահանջատեր։ Իսկեն թող ծնողները ինչ թվա, որ կրթությունը, որ տրվում է դպրոցներում իրենց երեխաներին, դա ավճարը, դա ավճար չի, դա վճարովի է, եւ այդ գումարը գնում է իրենց հարկերից, իսկ իրենք վճարում են այդ կրթության համար, թող գնան մտնեն դպրոցներ, պահանջատեր լինեն այդ կրթության հանդեպ, թող իրենց երեխաների ապագայի հանդեպ պահանջատեր լինեն։ Պարոն Նազարյան, տեսեք, այսօրվա իշխանությունները ցանկացած քննադատության պատասխանում են, դե տեսեք, նախկինների օրոք էսպես է եղել, մենք էլ փորձում ենք քիչ-քիչ, դե միանգամից չենք կարող։ Որքանով է արդարացված այս արդարացումը ցանկացած ոլորտին է վերաբերում։ Ես կուզեմ մեջբերում անեմ, հա, օրինակ Սահակյանցը վերջերս բանը դրել, Վարդան Սահակյանը ներերություն այդ հանդիպում Տիգրան Մեծի հետ, որտեղ մենք հետաքրքիր պահ կա, երբ որ ինքը հանդիպում է Տիգրան Մեծին, Տիգրան Մեծը ասում է, ես էլ եմ նախկին, ինչ վատ տղա եմ,
Հիմա երբ որ ամեն անգամ երբ որ այդ նախկինների թեզը առաջ են քաշում, հա, գիտեք չի հնարավոր չի բաժանել նախկինների ներկաների։ Ընդհանրապես կառավարման ապարատը։ Դե բաժանեցին Սևերի ու Սպիտակների պարոնը։ Իրականում դա այնպես չի հաջողվել, ես դա կարող եմ ասել, այդ թեզը ունենք ուզում են առաջ քաշել, տապալվել, հա, որտեղ գոնե այդ հարցում մարդկանց խոհեմությունը մի քիչ ավելի շատ ա եղել, ընդհանրապես կառավարման ապարատում կա երկու բաժանում՝ դիլետանտներ եւ պրոֆեսիոնալներ։ Եվ ինչքան էլ փորձեն հանրապետական կուսակցության վրա ցեղ շպրտել, հա, հանրապետական կուսակցության ժամանակ, օրինակ ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացուցիչները շատ ավելի լավ դիրքեր ունեին, շատ ավելի բարձր պաշտոններ էին հաջող զբաղեցնում, քան ասենք մեր կուսակցության ներկայացուցիչները, օրինակ թող գնան նայեն, ասենք Հայազգային կոնգրեսից, հայոց համազգային շարժումից, ովքեր ինչ պաշտոններ զբաղեցրել։ Այսինքն մեր ուժը այդ թեզը առաջ չի տարել, եւ բնականաբար այստեղ զուտ հասարակ մանիպուլյացիա է, հա, իրենց վրա այդ պատասխանատվությունը վարտելու եւ հասարակությանը մոլորեստելու համար։ Պարոն Նազարյան, հարադառնանք նաեւ ներքաղաքական որոշ խնդիրների, առհասարակ այս ներքաղաքական զարգացումները ուր են տանելուց ձեզ։ Տեսեք, այդ հարցի պատասխանը պետք է տա մեր ժողովուրդը, կտանի այնտեղ, որտեղ կորոշի հայ ժողովուրդը։ Հեռանկարները այդքան էլ լավ չեն, ցավոք սրտի, բայց որոշելու է հայ ժողովուրդը։ Նորից բերեմ պատմական օրինակ, օրինակ 1920 թվականին, ուղիղ 100 տարի առաջ, հայ ժողովուրդը որոշել, օրինակ 1919 թվականին Անդրանիկի վրա Երևանում, Երևանի փողոցներում աղբեին նետում զորավար Անդրանիկի վրա, ասելով, որ եկել ես Արևմտյան Հայաստանից, մեր բարեկեցիկ կյանքը խանգարում ես, հետո գաղթականներին ես բերել։ Եվ նա 1920 թվականին հայկական բանակը որոշեց, որ պետք չի կռվել եղբայրական թուրք ժողովրդի նկատմամբ, եւ օրինակ առասկրակոցի հանձնեցին կարսը։ Գիտեք, ինչքան է սա ցավոտ, բայց պետք է ընդունել, որ դրությունը, ինչքան է Սիմոն Վրացյանը գրել, որ մենք հայտնվել էինք թուրքական մուրջ և ռուսական սալի արանքում, բայց միևնույն է, դա մեր ժողովրդի ընտրությունն էր։ Պարոն Նազարյան, հանդարնանք նաև երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի տեսաուղերձներին, որը մեծ աժոտաժ առաջացրեց։ Ինչու ըստ ձեզ արդյոք սպասելի չէր պարոն Սարգսյանի խոսելը, թե խնդիրը այլ տեղում է։ Ինչը անհանգստացրեց իշխանականներին։ Մենք գիտենք նաև, որ Ազատության եթերում Անդրանիկ Քոչարյանը կրկին թիրախավորեց երրորդ նախագահին, հա, առհասարակ այս աժոտաժը ինչի մասին է խոսում, ինչ մեսիջերս է։ Շատ լավ, տեսեք, հարցը քան որ բովանդակալից է, փորձեմ մի քանի կետով պատասխանել։ Գործող իշխանությունների համար Սերժ Սարգսյանի խոսքը ունի նույն ազդեցությունը, ինչ դևերի համար Նարեկը։ Այսինքն բնական է, որ Սերժ Սարգսյանի ցանկացած հանրային խոսք պետքա հիստերիայի մեջ նետի գործող իշխանություններին, որովհետև իրենք էլ շատ լավ գիտեն, որ Սերժ Սարգսյանը, ինչպես ժողովրդական ասացվածքն ասում, դաբաղանից գիտի իրենց կաշին։ Ինչի է այդպես ստացվել, որովհետև Սերժ Սարգսյանի մոտ են այն կողպեքի բանալիները, հա, որով փակվել է այս իշխանությունը եւ ամբողջացել է։ Իսկ իրենք հասկանում են, որ ցանկացած խոսք և կարող այդ կողպեքը բացվել, հա, եւ իրենց իշխանությունը կքանդվի ամենավատ եղանակներով։ Իսկ իշխանությունները պետք է հասկանան մի փաստ, որ Սերժ Սարգսյանի բերանը փակել հնարավոր չի, իսկ Սերժ Սարգսյանը այն կալիբրի գործիչը չի, ում կարելի է, չգիտեմ, վախեցնել, կոմպրոմատներ հավաքել, առավել եւս Հայաստանի Հանրապետությունում, հա, որի համար ինքը ունեք իր կյանքի եւ անվտանգությունն է դրել նշան, եւ պետք է ընդհանրապես հասկանալ, որ բոլոր այն գործիչները, ովքեր կոպիտ ասած հա պատերազմում երեկոյան մահվան հետ թե են խմել նույն սեղանի շուրջ, իրենց հնարավոր չի ահաբեկել կամ վախեցնել առավել եւս մեր պետությունում։ Ինչ վերաբերվում է հա Անդրանիկ Քոչարյանին, հա, ով ընդհանրապես Անդրանիկ Քոչարյանը։ Ես ծնվել եմ 89 թվականին, մեծացել եմ Նորանկախ Հայաստանում, հա, Վազգեն Սարգսյանի մասին գիտեմ, Սերժ Սարգսյանի մասին գիտեմ, Ռոբերտ Քոչարյանի մասին գիտեմ, Մամուլ Գրիգորյանի մասին գիտեմ, ով ընդհանրապես Անդրանիկ Քոչարյանը։ ՀՇԱ-ական, հա, չինովնիկ, հիմա եթե ինքը, ինքը նախկին իշխանության մաս է, որը պետքա ունենք պատասխան տա իր քաղաքական կուսակցության կողմից մեր խլված մանկության համար։ Բայց դրա փոխարեն օրինակ Անդրանիկ Քոչարյանը ասում է, որ Ապրիլյան պատերազմի ժամանակ մենք, չգիտեմ,
ասենք դիրքերենք կործել։ Հիմա իրան պետք է հարց տալ, երբ որ իրանք այդ հանձնաժողովի նիստում քննում են ապրիլյանի դեպքերը, օրինակ եթե մեր բանակը ապրիլյանի ժամանակ գրավեր, ասենք մոտավորապես 3000 հեկտար ավել եւ Հայաստանը հայտնվեր միջազգային պատժամիջոցների տակ, դա իրանք համար ընդունելի կլինի։ Կամ այդ նույն տրամաբանությամբ, օրինակ ես այն խորհուրդ կտամ այս հանձնաժողովի աշխատանքներից հետո եւս մի հանձնաժողով բացել եւ օրինակ քննել այդ նույն 1920 թվականի հայ-թուրքական պատերազմի դեպքերը, որտեղ հայկական բանակը ուներ 100%-անոց մատակարարում, 100%-անոց հանդերձանքից սկսած պարունով զինամթերքով, բայց օրինակ կնքվեց Խայտարակ Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որտեղ Հայաստանը կորցրեց իր տարածքի ուղի կեսը եւ անկախությունը։ Հիմա իսկ այդ տրամաբանությամբ Ադրանիկ Քոչյանի համար ստացվել է, որ այդ պատերազմը նորմալ էր մեր համար, որտեղ բանակը ուղղակի ուներ նորմալ մատակարարում։ Հիմա Սերժ Սարգսյանը ուղղակի հայտարարում է, որ ռազմական գործողությունները դրանք ինքնանպատակ չեն, դրանք վարվում են եւ բոլորը դա գիտեն, բոլոր լուրջ մարդիկ գիտեն, որ ռազմական գործողությունները վարվում են հա դիվանագիտության մեջ, հա պայմանագրերում փոփոխություններ մտցնելու համար։ Հիմա ապրիլյան պատերազմից հետո մենք ունեցել ենք Վեննայի եւ Սանկտպետերբուրգի հայտարարությունները, որը հենց ապրիլյան պատերազմի ձեռքբերումներն են եւ դրանցով նախատեսվում է սահմանային հետաքննող միջոցների ներդրումը, որը արդեն պետքա դրանից հետո անիմաստը լինելու ադրբեջանական սադրանքները։ Հիմա երբ որ իրանք սկսում են այդպես բանը խոսալ, այդտեղ հասկանալի է դառնում, որ սա ուղղակի քաղաքական ֆարս է, հա, եւ ցավալի է, որ իրենք չեն ցանկանում, հա, այդ նախկին իշխանությունների կողմից թողնված ուժեղ թղթապանակը օգտագործել եւ Ղարաբաղի հարցով բանակցությունների մասին իրանք տեղեկանում են օրինակ Ալիևից։ Պարոն Նազարյան, դուք նշեցիք, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահի ձեռքում է այն կողպեկը, որը որ պետք է բացվի եւ որից այդքան անհանգստացած են ներկայ իշխանությունը։ Ժամանակը չէ, որ այդ կողպեկը բացվի։ Տեսեք, ես ասացի, որ Սերժ Սարգսյանի ձեռքում են գտնվում դրա բանալիները, բայց մի բանա ունենալ, հա, կողպեկի բանալիները եւ մի բանա այդ կողպեկը բացել, որովհետեւ պետք է մեր հանրությունը, մեր հասարակությունը դա ցանկանա։ Այսինքն բնականաբար Սերժ Սարգսյանը խոսելու է, ինքը խոստացել է, որ համավարակի պայմանների թուլանալուց որոշակի համապատակումներից հետո ինքը կխոսի ապրիլյան պատերազմի իրադարձությունների մասին։ Հիմա գիտեք, եթե հասարակությանը կհետաքրքրեն նաև այլ հարցեր, օրինակ 2018 թվականի ապրիլի իրադարձությունները, ինձ թվում է պարոն նախագահը կտրամադրի ժամանակ, հա, կհրավիրի եւս մեկ մամուլի ասուլիս, որտեղ հնարավոր կլինի խոսել դրա մասին, եւ ես այդտեղ կուզենամ մի կարճ ակնարկ անել։ Գիտեք, իրադարձությունը ցույց տվեց, որ այն ներկա ապիկար, հա, ապաշնոր, ապազգային իշխանությունների հեռացման եւ գիտեք, խնդիրը միայն այս իշխանությունների հեռացումը չի, խնդիրը այս իշխանությունների հեռացումից հետո նորմալ կառավարություն ունենալն է։ Այսինքն գործընթացները ցույց տվեց, որ պրոցեսները ուղղակի հնարավոր չեն լինելու առանց Սերժ Սարգսյանի, հա։ Ես ցավ եմ նշում, որ օրինակ Տիգրան Քյոսեյանը իր հայտնի հայտարարության մեջ նշեց, որ Նիկոլ Փաշինյանը սատանայի ծնունդ է, կարծեմ այդպես էր նշել, բայց նրան բերել են նախկինները, բայց թող Տիգրան Քյոսեյանը հիշի, ինչպես էր ռուսական կողմը ցավոք սրտի, հա, մեր եղբայրական ժողովրդի ներկայացուցիչներ, նույն Մարիա Զախարովան, նույն օրը շտապեց շնորհավորել այդ ամեն ինչը։ Այսինքն այստեղ պետքա եւ մեր հանրությունը եւ մեր ռազմավարական գործընկերները կարծում եմ պահրա եւ իրենք արդեն հասկացել են, որ գործընթացները տեղի չեն ունենալու առանց Սերժ Սարգսյանի, հա, ակտիվ միջամտության, որովհետեւ նորից եմ կրկնում, կյանքը ցույց տվեց, որ կողպեկի բանալիները իր ձեռքում։ Պարոն Նազարյան, դուք շատ ճիշտ նկատառում արեցիք Քյոսյանի հետ կապված, այսօր շատերն են, հա, այդ միտքը արտահայտում, որ Նիկոլ Փաշինյանին վերել են նախկին իշխանությունները։ Ինչով է պայմանավորված այդ շրջանառվող տեղեկատվությունը, այդ միտքը, ում է ձեռնտու այդ միտքը անընդհատ շրջանառել, ակտիվացնել, ի՞նչն է դրա հիմքում ընկած։ Տեսեք, ես կարող եմ 3 շրջանակ նշել, հա, ովքեր են դրանում շահագրգիռ, նախ են ուժերը, ովքեր բերել են, հենց իրենք են բերել Նիկոլ Փաշինյանին, ինչի համար, որովհետև իրենք հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանը, այսինքն դրսի ուժերը, այո, կարող են դրա մասին խոսել, ուղղակի երկար կլինի, հպացիկ եմ ասնում, իսկեն բնականաբար Նիկոլ, իրենք հասկանում են, Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, եւ բնականաբար իրենց ձեռնտու է Նիկոլ Փաշինյանից հետո ունենալ
սեփական երկրորդ, այսինքն պահեստային խաղացողը, դա արվում է նրա համար, որպեսզի ազգային, ոչ իրենք նախկին են ասում, բայց խոսքը ազգային ուժերի մասին է, ազգային ուժերի հետ վերադարձը թույլ չտալու համար, մեկ։ Երկրորդը, այդ թեզը տարածում են այն մարդիկ, ովքեր Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին սուբյեկտիվ պատճառներով ունեցել են դժգոհություններ, այսինքն նույն ասենք սեփականության հետ կապված խնդիրներ, բիզնես շահեր եւ այլն, եւ թերեւս այդ մարդկանց շրջանակը շատ ավելի կեղտոտ եւ վատ ձևերով էր մեր իշխանության հասցեին քննադատություն հնչեցնում, քան ասենք ներկա իշխանությունները։ Եվ գիտեք, երրորդ շրջանակը դա բան ու գործ չունեցող մարդիկ են, ովքեր այս կյանքում ցավոք սրտի չեն կարողացել ինքնադրսևորվել և իշխանություններին հաջողվել այդ մարդկանց համոզել, որ իրենց անձնական զախողումները կապված են եղել, ասենք օրինակ, ազգային ուժերի հետ, և պետք է ամեն ինչ անել, որ հանկարծ այդ ուժերը հետ չգան, և մարդիկ միամտաբար դրան հավատում են։ Այս երեք ուժերն են, և ինչի համար դա արվում, դա արվում է նաև պատասխան, այսինքն կոլեկտիվ անպատասխանատվություն տարածելու համար, բոլորին ձեռքը տալիս դա կապել նախկին իշխանությունների հետ։ Ինչ վերաբերում է Տիգրան Քյոսեանին, ես կուզեմ մի դրվագ հիշեցնել, որ օրինակ 2016 թվականին ապրիլյան պատերազմից հետո, երբ Երևանում էր Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը, հա, Սերժ Սարգսյանը նախագահական նստավայրում հարց հղեց նրան, թե իսկ ինչ զենքով էին կրակում Հայաստանի հանդեպ, և կարծում եմ ռուսական կողմը այդպես էլ չկարողացավ ներել այդ արտահայտությունը Սերժ Սարգսյանին։ Եվ վերջում, պարոն Նազարյան, ամփոփելով մեր զրույցը, կուզենամ կարճ մեկ բառով նկարագրեք այն մարդկանց, ովքեր Սերժ Սարգսյանի իշխանության օրոք ձեռք բերեցին անուն, հեղինակություն, ինչ ոչ նաև պաշտոններ, մանդատներ, բայց Սերժ Սարգսյանի հեռանալուց հետո շատ հաջողությամբ ներգրավեցին նոր իշխանությունների շարքում, և այսօր էլ անամոթաբար կարողանում են օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով շարունակում են քննադատել։ Ինչպես կբնութագրեք այդ մարդկանց։ Ես կուզենամ ստեղ աստվածաշնչյան պատասխան տալ, հա, շատ լավ խոսք աստվածաշնչում, մի դատիր, որ չդատվես։ Գիտեք, ընդհանրապես ցանկացած մարդու գնահատականը տալիս է կյանքը, իր ապրած ճանապարհը, իր ապրած ուղին, և բնականաբար բացենք այդ մարդկանց կենսագրականները, կարդանք ամեն ինչ պարզ կլինի, այսինքն կարիք չկա, որպեսզի մենք իրենց գնահատական տանք, իրենց գնահատականը իրենք արդեն տվել են, իրենց ուղղակի մաղթենք, որպեսզի իրենք հաջորդ անգամ ևս չսայթակեն, և իրենց մի կտոր հացի համար, հա, Գարեգինը ջդեմ է արտահայտություն ունի, հա, իրենց մի կտոր անսուրբ հացի համար չփորձեն խաղալ պետության և իրենց կողքի, ասենք, հայրենակիցների ճակատագրերի հետ, որովհետև թող ոչ մեկ չմտածի, որ իր արժունը ավելի կարմիր է, քան իր կողքը կանգնած հայրենակիցին։ Պարոն Նազարյան, չէ՞ կարծում, որ նախկին իշխանությունները այդ մի հարցում սխալվել են, որ նման մարդիկ են ունեցել իրենց շարքում, և գուցե այդ նման մարդկանց չլինելու դեպքում մենք այսօր չունենայինք այն, ինչ այսօր ունենք, այստեղ նրանց սխալը տեսնում եք։ Դժվար է ձեր հետ չհամաձայնվել, բնականաբար հանրապետական կուսակցության համար դա ամենածանր, ամենացավոտ հարցերից մեկն է, թե մարդկային, թե քաղաքական առումով, հա, և ասել, որ նորմալը բնականաբար այդպես չի ստացվի, բայց այստեղ պետք է հաշվի առնել մի հանգամանք, որ ցանկացած իշխանություն, ցանկացած կուսակցություն, այդ թվում նաև քաղաքացիական պայմանագիրը չի կարող զերծ մնալ նման տարերից։ Գիտեք, մեր կուսակցության սխալը իմ կարծիքով եղել է այն, որ այդ կադրերին ուղղակի ավելի շատ է տրվել վստահություն և ավելի շատ է տրվել, այսպես ասած, գործելու մանդատ, և բնականաբար իրենք գործել են ոչ թե իշա մեր պետության, այլ իշա իրենց սեփական շահի, և այդ հայտնի ժեստը կա, հա, որ մի բան արձում են, ասում են ինքնամեղավոր, և հենց այդ մարդիկ էին, ովքեր չասեմ փչացրեցին, բայց ստիպեցին, որպեսզի մեր կուսակցությունը վճարի հենց ծանր գինը, որ ինքը վճարել է, բայց գիտեք, արժեր գինը վճարել ինքնամաքրվելու, առողջանալու և կազդուրվելու համար։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, պարոն Նազարյան, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական թևի ակտիվ ներկայացուցիչ Լևոն Նազարյանը։